Վանաձորի համայնքի ավականու հերթական նիստին ավականու անդամներից ներկա էր 15-ը, օրակարգում հաստատման դրված էր 17 որոշման նախագիծ։ Մինչ օրակարգին անցնելը տեղի ունեցավ նոր համայնքային ծառայողների երթման արարողությունը, որից հետո խոսքի հնարավորություն տրվեց Լորեցիների միավորում բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Մենու Աբրուտյանին, ով ներկայացրեց Վանաձորը համահայկական երիտասարդական մայրաքաղաք ծրագիրը, որի շրջանակում Վանաձորի քաղաքապետը ավականու անդամներին առաջարկեց ծրագիրը կյանքի կոչելու համար աջակցել եւ համագործակցել վերջինիս հետ։ Հերթահասար օրակարգի հաստատ Մանաթիվ 13 նախագիծ օրակարգից հանելու առաջարկով հանդես եկավ ավականու անդամ Արթուր Օհանյանը։ Այն քանդակագործ Համլետ Մատինյանին Վանաձորի պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու մասին էր, առաջարկով հանդես եկել էր Վանաձորի ավականու անդամ Սեյրան Ղամբարյանը։ Մատինյանը Վազգեն կաթողիկոսի Կիսանդրու և Դուդուկի արձանի հեղինակն է, բնակվում է Երևանում։ Վանաձորի պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու համար տեղադրում է կարող է առաջադրել Լոռու մարզպետը, Վանաձորի համայնքի ղեկավարը, Վանաձորի համայնքի ավականը։ Ինչու՞ ենք դեռ ուշադրություն ոչ թե ավականու անդամը։ Եվ նույն նախագծի մեջ բերած իմ օրենքի 16-24 կետում նշած, որ որոշում է կայացնում գյուղական և քաղաքային համայնքների ավականիների, ոչ թե ավականու անդամ կողմից իրենց կանոնակարգերին համապատասխան Հայաստանի Հանրապետության և օտարերկրյա քաղաքացիների համայնքի պատվավոր քաղաքացի կոչում ներելու կամ պատվավոր կոչումից զրկելու վերաբերյալ։ Ես ուղղակի առաջարկում եմ, որ այս հարցը օրակարգի ցանվի հետագա քննարկումների շարքում։ Եթե մենք բլանկի վերև նշում ենք Վանաձորի համայնքի ավականի, ավականու անդամ պետք է լինի, ավականին մարմինը։ Ես էլ եմ նույն բանի մասին խոսում։ Նոր կանոնակարգ մշակվի, այդ կանոնակարգի մշակման աշխատանքը ընթացքի մեջ է։ Ինչի՞ չսպասենք կանոնակարգը մշակվի, հաստատենք նոր կանոնակարգով ներկայացնենք մարդկանց շնորհքեր ոչ մարդկանց։ Ինտա ավականում ունած կանոնակարգ է, այդ դուք եք որոշել այդ ձեր քաղաքի տունի ժամանակ է, որ պատվավոր քաղաքացու կոչում եք շնորհքեր քաղաքացիներին։ Եվ դեռ բավականին ժամանակ կա։ Ես ուղղակի առաջարկում եմ, որ օրակարգը, կանոնակարգը ևս մեկ անգամ վերանայեք, դուք ինքներդ հաստատեք, որպիսի նոր պատվավոր քաղաքացու անդամ կոչում տալու համար անընդհատ այսպես վիճաբանություն։ Չէ, սա ճիշտ է։ Ասում եմ, որ պետք է քննարկեն բոլոր տեխնատներին, մեկով չի համանախակում եւ անձնական հարցության վրա պետք չէ դնել եւ անձնային հարցության վրա պետք չէ դնել։ Մենք պետք է քննարկենք այդ բոլոր հարցերը, կլինեն էլի արժանի քաղաքացիներ։ Որոշման նախագիծը օրակարգից հանվեց եւ սկսվեցին առաջին եւ երկրորդ նախագծերի քննարկումները, հաստատման դրվեցին Հրանտ Մաթևոսյանի անվան Վանաձորի գրադարանային կենտրոնացված համակարգի տնօրենի պաշտոնում բանաստեղծ թարգմանիչ Խորեն Գասպարյանի եւ կամերային նվագախմբի տնօրեն Սպարտակ Ջամվելյանի տեխնատություններին համաձայնություն տալու մասին նախագծերը։ Դրանք միաձայն հաստատվեցին։ Հաջորդ հարցը Վանաձոր համայնքի բյուջեի 3 ամսվա կատարողականը հաստատելու մասին էր, եկամուտների մասով մուտքերն ապահովել են 94.8%-ով, սեփական եկամուտները 87.5%-ով, վարչական եկամուտների պլանը կատարվել է 97.8%-ով։ Որոշումը միաձայն հաստատվեց։ Հաջորդ նախագիծը Վանաձոր համայնքի ավականու 2012 թվականի նոյեմբերի 7-ի Վանաձոր համայնքի բյուջեն հաստատելու մասին թիվ 58-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին էր։ Այն 4 ենթակետերով ներկայացվեց։ Խնդիրը փողոցների մետաղական բազմիկների վերանորոգման և ներկման աշխատանքներն իրականացնելուն էր վերաբերում։ Տեղի ունեցել որոշակի փոփոխություն արդեն պատրաստ է Լորվա հրապարակի էստակադաների, Թումանյան հրապարակը Հալաբյան փողոցին կապող կամրջի մետաղական բազրիկների եզրակարերի վերանորոգման և ներկման աշխատանքների նախահաշիվը պետք է լիներ 4,807,000, սակայն այս աշխատանքները ևս իրականացնելու համար 4,247,000 է նախատեսվել։ Քաղաքապետն առաջարկեց Հալաբյանի համար նախատեսված գումարը հանել, քանի որ վերջինիս համար ավելացված գումարը շատ քիչ է, իսկ կամուրջն ունի լուրջ վերանորոգման կարիք։ Թե 600,000 դրամով նրա երկու կողմը ո՞նց են կամլաստում, բետոնաստում, մետրո են այդ մասերը դնում ասֆալտապատում, այդից ավականու որոշ անդամների կարծիքով ավելացված գումարը կարելի է ծախսել գոնե որոշակի աշխատանքներ կատարելու համար, մինչև հիմնական աշխատանքների համար գումար և նախահաշիվ կլինի։ Պետական բյուջեի որոշումը ցանկացած առաջարկում եմ առաջարկել նաև առաջարկել նաև առաջարկել նաև
Միաձայն հաստատվեց նաև այս նախագիծը։ Մյուս նախագիծը Վանաձորի համայնքի ավականու մարտի 14-ի որոշման վերաբերյալ էր։ Վանաձորի սանմակրման ծրագրում չընդգրկված տարածքները մաքրելու համար ժամանակավորապես հաստիկներ էին նախատեսվել, սահմանվել էին աշխատակիցների աշխատավարձի չափերը։ Որոշման համաձայն համայնքային բյուջեի ծախսային մասում կատարվելու էր 5.058.000 դրամի փոփոխություն։ Եթե ստեղ 9 ամիսն է, դա ուրիշ ընթիա։ Եթե 24.4% նկաշվեն, դա արդեն ուրիշ թիվ է։ 24.4% բանը հետ կապ չունի։ Եթե կեղտոտ աշխատավարձ կա, Խորեն ջան, ավելի ոչ։ Այսինքն այդ 5.085.000 ավելի ցածր պետք է ավելի։ Մեր բյուջեում մենք գումարները նախատեսում ենք եւ մրցույթների ժամանակ։ Միշտ են նրանից պակաս անում։ Մրցույթների ժամանակ ոչ մի անգամ ավել չի ընդնում եւ բյուջեում ավելացում կա, չէ՞ առաջա։ Եվ դա հետագայում մենք ունիշ այլ ծախսերի վրա, ասենք նոյեմբեր ամսին նայում ենք եւ տեսնում, որտեղ ինչ գումարներ ավելացել է եւ այդ գումարները բյուջեի որ մասում պակասով ունենք այդտեղ են տեղադրել։ Այնպես որ բյուջեից այդ գումարները չեն գումարվել։ 1:2 այս նախագիծը ևս հաստատվեց։ Հաջորդ որոշման Վանաձորի համայնքի 2013 թվականի բյուջեի ծախսային մասում կատարվելու էին 2.201.000 դրամի փոփոխություններ։ Միաձայն հաստատվեց նաև սա։ 6-րդ նախագծի հիմքում Հայաստանի շախմատի ֆեդերացիայի տնօրենի գրությունն է, որոշման նախագծին կցված ֆեդերացիայի դիմումում ասվում է, որ Հայաստանի շախմատի ֆեդերացիայի պատվավոր նախագահ ՖԻԴԵ-ի պատվավոր փոխնախագահ Վանիկ Զաքարյանը տարվա ընթացքում պետք է մասնակցի տարբեր երկրներում կայանալիք ՖԻԴԵ-ի նախագահական խորհրդի նիստերին և խնդրվում է ֆինանսական աջակցություն ցույց տալ։ Նախատեսվող աջակցությունն էլ 1 միլիոն դրամի չափով է։ Կոնե 5 միլիոնի չափով աջակցենք, իմ առաջարկը նա դա, այսինքն մեր շախմատի ակումբի, որ նաև էլի շախմատի ֆեդերացիան է պատկանում, դա բանը հարցի։ Իսկ ներերուսի մյուս համայնքները մասնակցում են այս։ Իհարկե ունի։ Ո՞ւմ ունի։ Ինել է նամակները։ Օրինակ Երևանի ավականը ինչքան գումար է կներեք։ Երևանի ավականը ինչքան գումար է հատկացնելու այս սվանի համար, գործողների համար։ Եվ համաշխություն պահում եք, եթե չէ Երևանը ունի նաև դրամ, որի 10 միլիոն դրամ հատկացրել է։ Պարոն Զաքարյանի անձնական խաշվի համարը մի քիչ ընդունելի չի ցամար, եթե ֆեդերացիան է աջակցություն ցույց տալիս, պետք է գնա ֆեդերացիայի աշխի համարը, ոչ թե մարդու անձնական աշխի համարը։ Ինքը ոնց ուզի ծախս։ Պարոն Զաքարյան, անձի վերաբերյալ ոչ թե ոչ մի բան չասես, նամանավան դուք եք որ ասեցիք, այդ մարդը լավ գործ է կատարել, միջտորցուն ա ու 60 միլիոններ համայնքում ծախսա կատարը եւ նրան ռոֆելա շախմատի դպրոցը, մենք դրանը նորից կարող ենք, այո, մենք ողջունում ենք դրա համար, բայց հիմա մենք որ Վանիկ Զաքարյան ասենք, պարոն Զաքարյան ջան, մեր առանց այդ էլ խրճուտ բյուջեն է հնարավորությունը չունեն, մարդը մի բան էլ կհասկանա ու կարողա մի հատ էլ միջնորդություն անել, մի բան կհասկանա։ Մեր ասածը այն է, որ ուզում եք 5 միլիոն տան, բայց չունեն, որտեղից տան։ 5:1 այս նախագիծը ավականին չհաստատեց։ 7-րդ որոշմամբ միաձայն հաստատվեց Վանաձորի համայնքի ավականու 2012 թվականի նոյեմբերի 30-ի, Վանաձորի քաղաքային համայնքի 2013 թվականի տեղական турքերի եւ վճարների դրույքաչափերը սահմանելու մասին թիվ 65-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին որոշումն ըստ որի տեղական турքերի եւ վճարների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում կատարված փոփոխությունների եւ լրացումների պատճառով Վանաձորի համայնքային տեղական турքերը եւ դրույքաչափերը սահմանելու մասին որոշման մեջ եւս փոփոխություն է կատարվելու, ինչի համաձայն ոգերից բարից հետո ավելացվում են եւ ալկոհոլային բարերը։ Հաջորդ ենթակետով համայնքի տարածքում հանրային սննդի կազմակերպման եւ իրացման թույլտվության համար տեղական турքը յուրաքանչյուր երամսյակի համար սահմանվում է հիմնական շինությունների ներսում հանրային սննդի կազմակերպման եւ իրացման դեպքում 6000 դրամ, ոչ հիմնական շինությունների ներսում հանրային սննդի կազմակերպման եւ իրացման դեպքում 1000 դրամ։ Վերջին ենթակետով էլ Վանաձորի համայնքի անվանումը ֆիրմային անվանումներում օգտագործելու թույլտվության համար տեղական Տուրքը ընթացիկ տարվա համար սահմանվում է 50,000 դրամ։ Միաձայն քվեարկությամբ նախագիծը հաստատվեց, 8-րդ հարցը ուղում կատարելու նպատակուն էր։ Հայաստանի Հանրապետության Երկրապահ Կամավորականների Միություն Հասարակական Կազմակերպության Վանաձորի քաղաքային բաժանմունքին տարածք հատկացնելու մասին որոշման վերնագրում Հայաստանի Հանրապետության Երկրապահ Կամավորականների Միության Վանաձորի քաղաքային բաժանմունքին բարակապակցությունը փոխարինվեց Հայաստանի Հանրապետության Երկրապահ Կամավորականների Միություն Հասարակական Կազմակերպությանը բարակապակցությամբ։ 9-րդ նախագիծը Հայաստանի խուլերի միավորում հասարակական
հայկական կազմակերպությանը գույքահարկի գծով արտոնություն կիրառելու մասին էր եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ուսանողական 14 հասցեում գտնվող շենքը օգտագործվում է Վանաձորի քաղաքապետարանի կողմից որպես համայնքի բնակիչների համար հանրակացարան, ղեկավարվելով գույքահարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համապատասխան հոդվածով, միաձայն որոշվեց Հայաստանի քուլերի միավորում հասարակական կազմակերպությանը ազատել 565,950 դրամ գույքահարկի գծով հարկային պարտավորություններից իր հաշվեկշռում գտնվող ուսանողական 14 հասցեի շենք շինության մասով։ Հաջորդ նախագիծը խուլերի կրթամշակութային կենտրոն հասարակական կազմակերպությանը Տիգրան Մեծի պողոտայի թիվ 10 հասցեում գտնվող տարածքը որպես ակումբ օգտագործելու համար 10 տարի ժամկետով անհատույց օգտագործման տրամադրելու մասին էր։ Ավականին որոշմանը դեմ չէր, սակայն նկատել էր, որ ակումբի տարածքի մի մասը օգտագործվում է որպես բանջարեղենի խանութ։ Որոշումը միաձայն հաստատվեց, ավական ու անդամ Արտյոմ Գրիգորյանին առաջարկվեց ներկայացնել նախագիծ, ըստ որի պայմանագրում փոփոխություններ կկատարվեն։ Վերջին բոլոր հարցերը ևս միաձայն հաստատվեցին, դրանցից առաջինը հայրենական մեծ պատերազմի վետերաններին գույքահարկի եւ հողահարկի գծով արտոնություններ կիրառելու մասին էր։ Հաջորդը Գրիգոր Լուսավորչի փողոցի թիվ 52.1 մառան հասցեում գտնվող մառանը եւ դրա զբաղեցրած հողամասը Արթուր Ղամբարյանին վարձակալության իրավունքով տրամադրելու, մյուսը Մոսկովյան փողոցի թիվ 56.1-ի 35 ավտոտնակ հասցեում գտնվող Տիգրան Քոթանջյանի կողմից տեղադրված Վանաձոր համայնքի սեփականությունը ճանաչված 25 քառակուսի մետր մակերեսով ավտոտնակն ու դրա զբաղեցրած նույնքան մակերեսով հողամասը վարձակալության իրավունքով 10 տարի ժամկետով տրամադրելու մասին էր։ Համաձայնության արժանացան նաև հերթական հուշաքարի տեղադրմանը համաձայնություն տալու և Վանաձորի կերպարվեստի թանգարանը Կարլոս Աբովյանի անունով անվանակոչելու մասին որոշումները։ Հերմինե Զարմանյան, Արտակ Բրուտյան, Վանաձորյան օրեր։